Abi ya bari sözünde o galiba çocuğa çıkmamış falan. Alors après une belle sélection de Chanavasi, il y a Kishere de Hatsa. Il m'a espéré que ma marque m'a fait Chanel. Mais quand on a Kishere de Hatsa, il y a une belle sélection de Chanavasi, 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 il y a une уже некоторые вот она вот так вот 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 Եմ բախմանալ է ամբողջ սադը 6 տարի։ Բանը քիչ է ավելը։ Ոչ, մենք ձեր կողքինի ժողովուրդ ձեզ հետ է, ձեզ ընդունենք ու շատ-շատ սիրում ու հարգում ենք։ Ձեզ էլ ձեր ընտանիքին։ Աստված պահապան ձեզ միշտ ասում է։ Ես եմ տեսնում։ Լավ է։ Դուք եք ձեզ շատ կարևոր։ Ձեզ էլ ես հարավ ձեզ մեծ առաջություն։ Շնորհակալ եմ։